Արդեն երկրորդ օրն է Գյումրի 25 միկրոավտոբուսների վարորդներ աշխատանքի դուրս չեն գալիս գործադուլի հիմնական պատճառը տուգանքներն են, որ կիրառում է տրանսպորտի տեսչությունը 15 տարուց ավելի շահագործվող միկրոավտոբուսների վարորդների կամ երթուղին սպասարկող ընկերության նկատմամբ։ Այժմ տրանսպորտային այդ միջոցների սեփականատերերին շահագործումը շարունակելու համար անհրաժեշտ տեղին պետ համարանիշ չի տրամադրվում, քանի որ մեքենաների տարիքն արդեն 15 տարուց ավելի է և վարորդներն իրավունք ունեն երթուղի դուրս գալ։ Այսօր գործադուլավոր վարորդներին ընդունեց Գյումրիի քաղաքապետը, ասելով, որ արդեն 1 տարի է զգուշացնում են, որ հին միկրոավտոբուսները նորերով փոխարինեն։ Հայաստանի Հանրապետությունը միակ քաղաքն էր, որտեղ սպիտակ համարներով դեռ վարեցին մեքենաները։ Միակ քաղաքն էր։ Եվ դա է, ասեմ, որ շատ խնդրելուց հետո նախարարին ասեցի հնարավորություն տվեք, որպեսզի մարդիկ կարողանան, ասում են, իրենց գլխիճարը տեսնեն, փոխեն մեքենաները, դեղի համարներ դարձնեն եւ այլն եւ այլն։ Անհրաժեշտ է մեր պայմանը, մենակ տարեթինը փոխեն։ Մնացածը ասված ձեզի գնացեք աշխատեք նորի չառնայի։ Վարորդները հակադարձեցին, իրենք այդքան գումար չեն վաստակում, որ տուն պահեն եւ վարկով նոր մեքենա գնեն։ Ես ավտով մենք հազիվ մեր տունը կպահենք, մի ամենել հուրդիս վարկ վերցնենք, որ այդ վարկը փակվինք բանկերին։ Իմի դուք չեք վարում մեքենան։ Չէ, ավելի մեկից է չենք աշխատի։ Վախենում եք տուգանքից։ Ահա, այդ տուգանքի ինչով մուծենք։ Ինչ կան է տուգանքը։ Դե չի դեմ կոնկրետ չապ։ Ինչ երկեք, օրինակ դուք տեսնում։ Դե թողան աշխատինք, այդ երկնը ինչ երկ։ Ավտոները ցին է, անգործ ենք մնացել։ Էդ է բողոքի պատճառը։ Դե զգուշացել են, որ կտուգանեն, մենք էլ որպեսզի չտուգանվենք, ավելի խորեր տանք, ստիպված ելել ենք աշխատանքի։ Ինչ կան է տուգանքը։ Երևի 200,000 էլ։ Հիմի չեք աշխատում։ Չէ, անգործ ենք։ Գյումրիում երկու ընկերության 97 տրանսպորտային միջոց է սպասարկում քաղաքում գործող 13 երթուղիները, 25 միկրոավտոբուսների վարորդների գործադուլը արդյոք չի խափանի տրանսպորտային սպասարկումը, հարցը ուղղեցին քաղաքապետարանի տրանսպորտի բաժնի պետ Արտյոմ Սարգսյանին։ Իհարկե կունենանք տրանսպորտի հետ կապված խնդիր, պաուստային մեքենաներն են հանելու, շահագործեն։ Հնարավորինս ամեն ինչ անելու ենք, որպեսզի ուղևորահոսքի հետ կապված, ժողովրդի բողոքների հետ կապված խնդիր չունենանք։ Բողոքով քաղաքապետարան հասած վարորդներն ակնկալում են, որ ժամկետը երկարաձգվի։ Տվեցին մեր ժամանակը, 1 տարի, 1 տարի տվել եք, արդյոք ճիշտ է։ 1 տարի, 1 տարի որևէ մեկը չէր կարող պահել։ Դրանք 2000-ից սկսած քանի այդ մեքենակա քաղաքում որոնք հիմա այս աշխատել են, բոլորի անմազնանները ավտոհամալներով վերես դնցել։ Եղած ինչի՞ է։ Ես արագ հիմա դրեք, ես զանգեմ, ձեզի պատասխանեն, եկուցե մի օրը կպատասխանեն։ Եղավ։ Ինչի՞ Ձեզ որևէ բան չկա կամ չէ, մեր բաժնին որևէ բան չկա, ոչ է սպայն կա, ոչ է մյուսին կա, ուղիղ ձեր վրա է բանը։ Ձեզ ձեր վրա գրեցին, ես էլպես ստիպեցի, որ ինքը իրանք հետ գումարը ուզեն։ Որտեղ եկա եւ հասկանալով ձեր վիճակը։ Ու մի էլպես են տուկանքները, ոչ հնար, ասի ժամանակացույց կոնե կազմենք, երկարացնենք, բայց հնարավորություն չէ ու նույնիսկ դե։ Գյումրի իշխանությունները հայտարարում են, որ քաղաքային տրանսպորտի ոլորտում փոփոխություններ կլինեն միայն 2 տարի անց, երբ փողոցների հիմնանորոգման ծրագիրն ավարտվի, նախատեսվում է տրանսպորտային միջոցներ ներգրել, ով եւ ինչ միջոցներով դեռ մանրամասներ չեն բացահայտում։